խնդիրները, որ ամբողջովին տագնապը հաղթահարվի։ Փոքրուց կարելի է երեխաների մոտ ուշադրություն դարձնել, որովհետև ձեր ասած տագնապային անձերը իրենք հենց փոքր ժամանակից սկսած սկսում են դրսևորել իրենց վարքագծում։ Նման պարագայում, եթե երեխայի մոտ բարձրացնեն ինքնագնահատականը, բարձրացնեն անձնային աճը, բարձրացնեն այն կարողության ունակությունը, որ ինչ էլ որ լինի, նա կարող է հաղթահարել, այս պարագայում մենք արդեն մոռանում ենք տագնապային անձ լինելուց, պիսիմիստ լինելուց և այլն։ Իսկ առողջ տագնապը դա մեզ բնականաբար անհրաժեշտ է, դա մեզ պաշտպանում է շատ խնդիրներից, որպեսզի թույլ չտանք ինպիսի սխալներ, որոնք որ կարող են լուրջ հետևանքներ ունենալ։ Տագնապներ ունենում են հղի կանայք։ Հղի օրգանիզմը ինքնին բարդ օրգանիզմ է, երբ որտեղ է ունենում հորմոնալ փոփոխություններ և կինն ակամայից ուզի թե չուզի ընկնում է որոշակիորեն վախերի մեջ։ Բնականաբար գոյություն ունեն իրավիճակներ, որոնք դու չես կարող շրջանցել և այդ դեպքում ուզես թե չուզես վախ միևնույնն է քեզ մոտ լինում է։ Իսկ արդարացված են թե ոչ, դա կախված է բնականաբար պաթոլոգիայից, խնդիր կա թե խնդիր չկա, եթե խնդիր չկա, բնականաբար ոչ մի վախենալու բան չկա։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ տևական անպտղություն, ինչպես նաև պրոբլեմատիկ հղիություն կրող կանայք ունենում են տագնապների էպիզոդներ, որի հիմքում պտղին չվնասելու, չկորցնելու վախն է։ Պետք է նախ հասկանալ, թե ինչից է տագնապը։ Տագնապ հղիությունից, տագնապ ծննդաբերական ցավերից, տագնապ երեխայի հետ կապված ինչ-որ խնդրից, տագնապ մարմնի զանգվածի, քաշի կամ ձևի փոփոխությունից, թե տագնապ պատասխանատվությունից, այսինքն շատ մեծ հա կախվածությունը, թե ինչն է դրդում կնոջը արդեն դեպրեսի վիճակի հասնելուն։ Այսինքն գոյություն ունեն իրավիճակներ, որոնց դեպքում իհարկե գինեկոլոգի աշխատանքը շատ մեծ է և վստահությունը գինեկոլոգի հանդեպ շատ կարևոր նշանակություն ունի, քանի որ ինչպես գիտենք, երբ որ հիվանդը, ցանկացած հիվանդը կապ չունի հղիկին, թե հիվանդագին պրոցես, եթե այցելուն վստահում է բժշկին, ապա նրա մոտ վստահությունը բերում է ավելի հանգիստ վիճակների։ Որպես կանոն վախի այս դրսևորումն անցնում է ծննդաբերությանը զուգահեռ, սակայն լինում են դեպքեր, երբ տագնապը հետ ծննդաբերական ψυխոզի է վերածվում։ Գինեկոլոգը բացատրելով ամբողջ հնարավոր բարդությունները, գրագետ հնարավոր բարդությունները շատ ավելի կնոջ մոտ ճիշտ պատկերացում է դիտվում և հղիության ընթացքի, և ծննդաբերության, և հետծննդյան ընթացքի մասին։ Իսկ մեր, չգիտեմ, դա կարելի է զենք համարել հիմա, թե հակառակ պրոցեսը, ինտերնետը այնպիսի զարգացվածություն է ներկա պահին հասել, երբ ամենքին կարող է մտնել և ինչ-որ մի բանի շուրջ կարդալ սիրահարի աչքով գրված ինֆորմացիա, ինչի հետևանքով նրա մոտ տագնապերը էլ ավելի սերվեն։ Գինեկոլոգի ֆունկցիաների մեջ է մտնում ըստ ինձ լիարժեք գրագետ ճիշտ ինֆորմացիա տալ հղին, սպասվող հղիության ընթացքի, ինչու ոչ սպասվող բարդությունների, սպասվող ծննդաբերական գործունեության և սպասվող հետծննդյան ընթացքի մասին։ Որոշ մասնագիտական ուսումնասիրություններ փաստում են, որ տագնապը մի վիճակ է, որի մասնագիտական շտկումն ամենևին պարտադիր չէ։ Եթե մարդը հոգեպես առողջ է, ապա նրա նյարդահոգեբանական պաշտպանական մեխանիզմը կկարգավորի այս խնդիրը հաղթահարելով այն։ Նարեկի բժշկության մեջ, որը հիմնվում է քրիստոնեական դավանաբանության վրա, բժշկություն, որի անատոմիայի կազմում կա հոգին ու մարմինը, ի տարբերություն մեր բժշկության, որտեղ հոգին չկա, կա միայն մարմինը, և մարմնի տեսակետից ենք մենք աշխատում տագնապը հասկանալ։ Ըստ քրիստոնեական ճշմարի դավանաբանությամբ մարդու եսը պիտի հիմնվի, հաստատվի Աստծո և մարդկանց փոխհարաբերությունների վրա, բայց երբ այդ փոխհարաբերությունը շեղվում է, այսինքն մարդը հաստատվում է առանց Աստծո և մարդկանց հարաբերությունների միայն իր եսով, դառնում է եսակենտրոն, ավելի կարճ ասած գորոս, իր ներսում հոգու և մարմնի մեջ լինում են արդեն շեղումներ։ Այսինքն մարդը զգում է իր մենակությունը, իր խեղճությունը, իսկ ինչով է դա կատարում, դա արդեն կատարվում է մեղքի միջոցով, հենց եսակենտրությունից ու գորոզությունից։ Եվ այս վիճակի մեջ արդեն զգալով մենակությունը, երբ որ նա
կորցրել է Քրիստոսին, չունի հենվելու եւ չունի հույս, ընկնելով տրտմության, հուսահատության մեջ, ահա այստեղից է գալիս այդ զգացումը, որտեղ այդ վիճակում պատում է խավարը։ Այնուամենայնիվ սա հոգեբանական իրողություն է, որի բարձրիթողի վիճակը կարող է հետագա խորացումների պատճառ լինել։ Նմանատիպ վիճակներից նախ կա ելք, որտեղ սա բավականին, կարելի ասել, պրոբլեմատիկ հարց է ընդհանրապես աշխարհի բժշկության համար։ Ինչու, որտեղ դա երևի կարելի է բացատրել, որտեղ այո, այսօր աշխարհում մարդիկ, քանի որ համարում են դեպրեսիաները շուտով առաջի տեղ կգրավեն, չէ, հեռացել են Աստծուն, Աստծուց, հուսահատության մեջ։ Ելքը, երբ որ նեղ ժամանակ դու արդեն Աստծուն ես շեղվում, բայց պիտի արդեն այստեղ գնաս Աստծու կանոններով, Աստծու օրենքներով, միշտ հիշես, որ Աստված երբեք պատժող չէ, որտեպ սա շատ կարևոր հարց է, բազմից եմ խոսում, որ շատ անգամ մարդ Աստված հարաբերություններում, մարդը չունենալով գիտելիքներ, համարում է իր փորձությունը պատիժ եւ հետեւե եթե դա պատիժ է, ես ինչպես դիմեմ եւ ինչ բժշկություն ստանամ։ Դա հակառակը, դա պատիժ չէ, եթե խոսքը պատժին եմ ասում, դա ինքնապատիժ է, դու քեզ պատժեցիր հեռանալով, բայց քանի որ Աստված սեր ողորմածություն է, նա տվել է բժշկությունը, խոսքի բժշկությունը, որտեղ եթե դու քրիստոնյա ես, դու պիտի հավատաս, չկասկածես, չերկմտես այդ բժշկությանը եւ կարող ես նորից դիմել սերն ու ողորմությանը, որը կարող է հիմնավոր ամբողջական ազատել քեզ այդ վիճակներից, որտեղ դեղորայքային բուժումը ուղղակի թեթևացնում է այդ ընկալումը։ Մեղքերի տակ, երբ որ հոգին, այսպես ասենք, շատ ծանր հիվանդանում է, տակնապի նույնպես ավելի խորագույն զգացողություն կարող է լինել, երբ որ նայես, ասենք, գեհենի վիճակը մարդը կարող է զգալ, իր հոգու կործանարար արդեն վիճակը, կենթանության կորուստը, հոգին կենթանի չէ, ինչպես Նարեկն ասում է, կենթանի դիակ եմ, խոսող մեռել, այսինքն նա նկարագրում է, ես կենթանի եմ, բայց դիակ եմ, չունեմ կենթանություն, եւ ապագայի հանդեպ, երբ որ մարդը վախենում է, արդեն նա դեպրեսիայի մեջ, չէ, հույս չունի փրկության, որտեղ երբ որ մարդ հիմնում է Աստծու վրա, նա հիմնված է, նա հավատում է Աստծու զորության եւ փրկությունը, ուղղակի պիտի մեղագաս։ Մտահոգություններ կարող ենք ունենալ, այդ նեղություններ, դժվարություններ, ասենք, որոշակի խնդիրներ, հանգամանքներ, պարագաներ, մարդկային հարաբերությունների մեջ խնդիրներ, սրանք կարող են տրտմության, տխրության առիթ պատճառ լինել, ասենք կարող է պահիտակ նաև վհատվել, ընկճվել, բայց մենք պետք է այդ պահին անմիջապես փորձենք այդ քարճությամբ, համբերությամբ, հենց լավատեսությամբ լցվել, որպեսզի ամեն ինչը հուսահատության չհասնի։